Davit Danielyan եւ Arshak Խաչատրյան, Երևանի տիպ 100 Google-ի կարասավայով է։ Բարև ձեզ, մենք տիպ 132 հիմնական դպրոցի Armath ճարտարագիտական աշխատանոցի սաներն ենք, Դավիթ Դանիելյանը եւ Արշակ Խաչատրյանը, խմբավար Գայանե Սիմոնյան, անվտանգության համակարգեր։ Անվտանգության համակարգերը կատարում են պաշտպանողական եւ սկողական տարբեր գործառույթներ, ներկայումս անվտանգության համակարգերը վերազինվում են նորագույն տեխնոլոգիաներով։ Մեր անվտանգության համակարգի աշխատանքի սկզբունքներն են նախ էներգիախնայման նպատակով սարքը օրվա աշխատանքային ժամերին լինելու է քնի վիճակում, սարքը ակտիվացնելու է տարածքից դուրս եկող վերջին անձը, սարքը ակտիվացնելուց հետո սարքի վրա առկա շարժման տվիչը նույնպես ակտիվանալու է, շարժումը արձանագրելու դեպքում շարժման տվիչը ազդանշան է ուղարկելու տեսախցիկին, որը սկսելու է տեսանկարանել տարածքը։ Տեսանկարման ողջ ընթացքում նախազգուշական ազդանշանը լինելու է ակտիվ, տեսաերիզը նկարելուց հետո նախազգուշական ազդանշանը ապա ակտիվանալու է, տարածքը նախապես սահմանված ժամանակահատվածով նկարելուց հետո սարքն հասնելու է քնի վիճակում, իսկ տեսաերիզն ուղարկելու է պատվիրատուի կողմից տրամադրված տելեգրամյան հարթակին կամ էլեկտրոնային փոստի հասցեին։ Գործընթացի ավարտից հետո սարքը անցնում է քնի վիճակում, մինչև նոր շարժ չհայտնաբերի։ Սարքի բաղկացուցիչ մասերն են Raspberry Pi տպասալը, շարժման տվիչը, նախազգուշական ազդանշանը եւ Raspberry Pi տեսախցիկը։ Նախագծի իրականացման ընթացքում առաջացել էր խնդիր, որ ցանկացած անձ կարողանար ակտիվացնել սարքը, այդ իսկ պատճառով ստեղծել ենք տվյալների պահոց, որտեղ գրանցված են այն բոլոր մարդիկ, ովքեր կարողանան ակտիվացնել սարքը։ Ցուցադրաշրջանակի վրա տեսնում ենք նույնականացման եւ սարքի աշխատանքի կոդերը։ Նույնականացման կոդի մեջ կան մուտքի եւ գրանցման ֆունկցիաները։ Որևէ անձի գրանցման համար կանչվելու է որևէ անձի գրանցման համար աշխատացնելու է նույնականացման նիշը, իսկ մուտք ֆունկցիան կանչված է սարքի աշխատանքի կոդի մեջ։ Սարքի աշխատանքի ամբողջացման համար կեղծ ահազանգերից խուսափելու նպատակով բարելավվել շարժման տվիչի աշխատանքը, ավելացնել մարդուն կենդանուց տարբերելու հաշվեկարգ։ Շնորհակալություն։ Նիշը աշխատացնելուց մեզնից օկտանուն է հարցնում, սխալ օկտանուն հավաքելու դեպքում նա նորից է հարցնում։ Հետո հարցնում է գաղտնաբառը, գերանցումը մուտքը տեղի ունեցավ, իսկ հիմա շարժման տվիչը պետք է շարժ արձանագրի։ Շարժման տվիչը շարժում է նկատում, ազդանշանը ուղարկում տեսախցիկին, տեսախցիկը սկսում է դուք կարաք ինչքան ուզեք գրանցում։ Տելեգրամում Սա տեսաերիզը, որը նոր նկարեց, ուղարկեց տելեգրամյան հարթակով այս խմբին։ Չէ, email-ով ավարտում, համեն Ինչ։ Սերվերի մասը մի հատ կասեք ոնց է։ Ուղարկելու սերվերի։ Այստեղ լոկալ ուժը ձայնագրեց, դու ուղարկեց սերվերին։ Այդ մասը էլի մի հատ։ Ինքը Wi-Fi-ը կբաց, թե
Այս վերջում send mail-ը այդ մեր mail-ը ուղարկելու մասն է։ Send mail-ից ներքև։ Իսկ այդ փաթեթավորելը վիդեոյի։ Էդի այդ մեր օգտագործած գրադարանի մեջի ֆունկցիաներն են, էլի։ Այդ չի համար ենք։ Հավասարացնում ենք այս message փոփոխականին, հետո իր այդ key-երով, այս subject key-ով ավելացնում ենք այդ իրանց արժեքները։ Property-ներն է վիդեոյի։ Իսկ նկարը ոնց է գցում mail-ի այդ message-ը։ Sorry, եսի message-ին է, Այս է video attachment։ եսի mail-ի subject-ն է, հասկացա։ Wait a message and the video from mail. Նա վերևն այ կմետ MP4 box-ը, no? Telegram ոնց է ուղարկում։ Telegram-ի այդ bot-ի միջոցով։ Այս Telegram-ի bot-ի token-ն է։ Մի բան հարցնեմ, էլի։ Էսել նա այդ այդտեղից նորմալ է որ ձեր password-ը իմը սա տեսա։ Email-ի բան։ Դե ձեզ ենք ցույց տալիս։ Ուրիշ միշտ Կոդը բաց անենք, մենք դու կարաս կոդը տենց անել չտենա։ Բակը Python-ը որ սարքում ես, հետո ոնց անես, որ չերևավոր։ Դե կարենք մեր ֆայլին թույլտվություն չտանք։ Կարեք իմիջտեղ պարակել, ես ֆայլից ճիշտ ստայք։ Ոչ կարանք։ Ստանում ենք սա։ Արած փոխել, որովհետև սա Մի բան հարցնեմ, էլի ձեզ նայեք, ոնց եք ձեր պատկերացնում ձեր կարիերան, ասենք ծրագրավորման մեջ նպատակ ունեք մասնագիտանալու, որն է հետագա քայլերը լինելու, էլի։ Այս սարքի հետագա քայլերը ասին, որ տարբերի մարդկանց կենդանիներից, որ կեղծ ազանգների ժամանակ այդ չաշխատի, այսինքն որ օրինակ տանը շուն բայես, այդ շունը այդ շան շարժմանից չակտիվանալ սարքը։ Այդ պրոդուկտի տեսանկյունից, իսկ ձեր ծրագրավորման ունակությունների թրծման, զարգացման տեսանկյունից ոնց եք լավացնելու, էլի։ Այս կոդը իմ կարծիքով լավ է գրած։ Չէ, այդ լավ ես ասում, որ լավ է գրած, բայց ոնց անես, ով է օգնում քեզ խորհուրդ տալի, որ ավելի լավ լինի, եթե մեծանա, չգիտեմ, ճիշտ բաժանումներ Եթե ունենա։ ես ավելի լավ, ավելի դյուրին ձև իմանամ, կփոխեմ ավելի դյուրին ձևով։ Իսկ ոնց ես իմանում այդ ձև, ինչ-որ դասակացնես։ Նայած շուկայում համեմատում ենք մեր պրոդուկտը ու բարելավումներ ենք ուսում իր մեջ։ Okay։ Հարցը տվեք ձեր անձնական ոնց որ կարիերայի եւ այլ մասն ինչ պլաններ ունեք, ոնց որ նաեւ այդ հարցը էլի, հիմա ուզում եք ֆիրմա ստեղծեք, որը կսարքի սենց սարքեր, թե ուզում եք նայեք ժուտեք ծրագրավորում սովորեք կամ համալսարան սովորեք, այդ էր հարցը ստում ավելի շատ էլի։ Ասեք սա միակ։ Այո։ Ես դե իմ կարծիքն եմ ասում։ Ես կոնկրետ որոշել եմ, որ այս դպրոցը ավարտելուց հետո ընդունվեմ պոլիտեխնիկի կիբերամտանգություն հետ։ Քանի չես փոխել այս password-ը դժվար է։ Չէ, հիմա պոլիտեխնիկի դեպքում շատ լավ կընդունվի ճիշտ, ասած որպես պոլիտեխնիկի դասախոս եմ ասում, էլի։ Նայեք, օրինակ բանի կտորը, որ սարքել եք, չէ, այդ username password-ների։ Չէ, registration ունենք login, այդ registration-ը ո՞նց է աշխատում։ Հենց հիմա կարող ենք աշխատացնել ցույց տալ։ Հա դա կոնսոլից է լինում, այսինքն։ Այսինքն հա այդ համակարգի միջոցով գրանցում են։ Ու տվյալների բազան պահվում է հենց սարքի վրա։ Հա, Ու բազան JSON է, այդ հասկացա։ Իսկ այդ JSON-ը encode-ի դա։ Բաց JSON, հա։ Չէ, JSON-ը փակ է լինելու, ոչ կարող ոչ ռիթմիա, ոչ կարող ենք փոփոխություններ, ոչ կարող ենք ոչ կարող ենք բացեն կարտը։ Okay, բայց այս բանին բաց էր, չէ։ Այս բանին բաց է։ Լավ եղավ, շնորհակալություն։ Այդ ռեգիստրացիայի մասը աշխատացնենք։ Չէ, խնդիր չկա, այս տեսակորը։ Բայց ուղղակի հետաքրքիր է ասեք, որ սարքի վրայից աշխատում, այսինքն այն մարդն է կարողանում, օրինակ պրիվիլեգիաների տեսանկյունից, ով է կարող
ավելացնի նոր օգտվող։ Դե փակ ալինելու ով ունենա այդ ֆայլի այդ տասկագիրը որ կարողանա աշխատացնի ինքը կարողանա։ Դա է սարքած չէ՞, այդ մասը ով տրամադրվում էլի այդ Դա կարող լինի ձերը մենակ որպես արտադրող։ Դա կարող լինի, ասենք թե իմը որպես պատվիրատու, պատկերացրեցիք, կարող լինի մի քանիսինը, դրանից հետաքրքիր ձեր մտածած մոդելը ոնց է։ Ըստ պատվիրատուի ցանկությամբ։ Հարգելի ժյուրի, ունենք այլ հարցեր։ Ունենք շնորհակալություն շատ, ծափահարել։ Մեկ հարց ունենք, մեկ րոպե։ Տեխնիկական հարցս, ձեր սարքը որ ստեղծել եք, քանի մետրի վրա է շարժն ինքը։ Մինչև 4 մետր։ Մինչև 4 մետր։ Իսկ հիմա խնդրում եմ ասեք, սարքից շարժման դատչիկից մինչև կամերա սիգնալը քանի միլիսեկունդով է հասնելու։ Այսինքն մարդը դիմացով որ վրազ անցավ, կնկարի այդ բանը։ Թե չի հասցնի նկարել։ Կասնի։ Որտեղ ձեռքը չնկարեց շարժելուց։ Ինքը շարժում այդ որ անցկացնում։ Դրա վրա Շնորհակալություն շատ։